And that's why I invited Luther, my anger translator. Hold on to your lily white butts. Ծանոթացեք Դեյվիդ Լիթին, նա Օբամայի կատակների հեղինակն էր մինչև ամենևին վերջերս. Սպիտակ տան աշխատել եմ գրեթե 5 տարի, տարբեր ճառեր եմ գրել նախագահի համար, ինչպես նաև հորինել կատակներ, որոնք նա կիրառել է Սպիտակ տան լրագրողների ընթրիքի ժամանակ։ Սպիտակ տանը թղթակիցների միության ամենամյա ընթրիքը համախմբում է հոլիվուդյան աստղերին, հայտնի լրագրողների եւ Միացյալ Նահանգների ամենալուրջ անձի կատակերգական տաղանդը։ Մի միջոցառման շրջանակներում այստեղը, որ Միացյալ Նահանգների ամենալուրջ պաշտոնյան հանդես է գալիս կատակերգակի դերով։ Կարևոր է նաև հաշվի առնել, որ ընթրիքի շրջանակներից դուրս նա նախագահ է։ Ուստի անհրաժեշտ է, որպեսզի նա խոսի հրատապ հարցերի շուրջ, որոնք կարող են հիշատակվել նաև իր լուրջ ելույթներում։ Թեմաները որոշվում են ընթրիքից 3 շաբաթ առաջ։ Սկսում ենք աշխատել շուրջ 600 կատակների վրա, որոնցից նախագահը ի վերջո օգտագործում է 40-ից 50-ը։ Որպես կանոն, Սպիտակ տան ղեկավարը հիմնականում կատակում է ամերիկյան քաղաքական եւ բիզնես վերնախավի ներկայացուցիչների շուրջ։ Ամենից շատ իմ ծննդյան վկայականի պատմության մասին ուրախ էր մոռանալ ոչ այլ ոք, քան Դոնալդ Թրամփը, եւ դա այն պատճառով, որ նա վերջապես կկարողանա բևեռվել հիրավի էական հարցերի վրա, ինչպես օրինակ եղել ենք մենք լուսնի վրա կամ ինչ է իրականում տեղի ունեցել Ռոզվելում։ Նախագահ Օբաման ոչ միայն հիացմունքի արժանի քաղաքական գործիչ է, այլև հրաշալի հումորի զգացում ունի եւ գիտի, ինչպես այն արդյունավետորեն մատուցել։ Օբաման անշուշտ ճշտված է հումորի հրաշալի զգացումով։ Տարեց տարի նախագահի կատակները փոխվում էին, քանզի փոխվում էր նաեւ ինքը, Օբաման։ Եթե լիովին ազնիվ լինեմ, պետք է ասեմ, որ չէի ցանկանում այսօր այստեղ գալ, սակայն պարտավոր էի։ Եվս մեկ խնդիր, որ ժառանգել եմ Բուշ կրտսերից։ Այսօր նայում եմ ինձ հայելու մեջ եւ հասկանում, որ այլևս այն երբեմնի երիտասարդ սոցիալիստ մոմեդականը չեմ։ Ընթրիքի նպատակներից մեկը նախագահի համար հնարավորություն է ցույց տալու, որ նա եւս սովորական մահկանացու է, ունի հումորի զգացում եւ իր անձին լուրջ չի վերաբերվում, չնայած իր աշխատանքի հանդեպ չափազանց լուրջ վերաբերմունքին։ Լրագրողի հարցին, թե ինչ համալսարան պետք է ավարտել նախագահի համար կատակներ գրելու համար, լիթը պատասխանում է. Համալսարանում սովորել եմ պատմական բաժնում եւ մեզ չէին սովորեցնում ինչպես նախագահի համար կատակներ գրել, սակայն դեռևս դպրոցում հումորային ելույթներ եմ ունեցել։ Ես Նյու Յորքում եմ մեծացել և այնտեղ մասնակցում էի հումորային երեկոների։ Սովորաբար հաջողակ ճառագիրները հետաքրքրասեր մարդիկ են, ովքեր սիրում են կարդալ և արտասովոր եղանակներով ներկայացնել ամբողջ պատկերը։ Դեյվիդ Լիթը այժմ ղեկավարում է հոլիվուդյան դերասանների և պրոդյուսերների ստեղծած Funny or Die կատակերգական պորտալի Վաշինգտոնյան գրասենյակը։